Պատերազմ, հոգեբանական տերոր, հետո տարածքներ վերադարձնելու վերաբերյալ եւ ընդվզում աստվածային իրավունքով սասնաձռերի ապստամբություն։ Սա ես թվում է Հայաստանում ինչ որ մարդկանց բան հուշեց, ինչքան էլ չուզենան, բայց ես թվում է նաեւ Կրեմլում շատ բաներ հասկացան, հավանաբար նաեւ ամերիկացիներն էլի, Կրեմլում հաստատ հասկացան, որ դարավոր իրենց միամիտ բարեկամը հոգեբանորեն նախ ապրիլյան պատերազմից առաջ եւ հետո բացարձակ երիտասարդերում անկախանում է, իսկ անկախությունը հոգեբանական բերում է Հայաստանը հեռացում Ռուսաստանից, եւ միանշանակ դա այդքան Ռուսաստանի սարսափելի չի, բայց պաշտպանական համագարկի փլուզում, եթե Գյումրու ռազմաբազան դուրս եք բերում ռուսական այդ հարավային ուղղությունից, եւ այն եւանան այդ մերձավոր միջին արևելքում ինչ պլան ունեն, բոլորը կձախողվի։ Համախորհուրդ որոշեցին, որ Գամեկը, որը նախ այդ վիճակը կփոխի, հեղինակություն ունի, պարզ է, որ Հայաստանի քաղաքական իշխանություն բացարձակ այդ օրերին ոչ նախարար կար, որ հայտի չինչ էին անում եւ այլն, կորել էին մի մասներ, հետո սկսեցին նորից հորտուպորտ անել, մեծ-մեծ խոսել, եւ այս վիճակի մեջ ուրեմն գտան, որ պետք է լինի մեկը, որը կունենա հեղինակություն ընդհանրապես, եւ ես տակապեմ հետեւյալ հետ, նաեւ Հայաստանը գնում է մեր ուզած չուզած կարեւոր չի, այլեւս խորհրդարանական հանրապետություն, եւ այստեղ ես տա սովորական վարչապետի փոփոխություն չեն դիտում, այլ կանցլերի պաշտոն է հիմնվում ըստեղության գերմանական մոդելով, եւ այստեղ Կարեն Կարապետյանի հայտնվելը, բայց դրա հիմնական մեխը խփել է սասնածռերի զինված ապստամբություն։ Եթե Կարեն Կարապետյանը հիմնական իմաստով որոշակի փոփոխություններ չպիտի անի, նաև այսպես ինչ ասեմ, գերձերացած ու մտքով, տարիքով եւ ուղեղով մի հատված չպիտի ուղարկի, թոշակի վաստակած հանգստի, ոչինչ չի ստացվելու, ինքը ոչ աղքատ է, ոչ աշխատած զուրկ է, ոչ էլ աննշան պաշտոն է եղել, ուրեմն ամբիցիա կա, ես կուզենայի, որ այդ ամբիցիան ունենար եւ ունենար Հայաստան, ինքը կարծում եմ երկընտրանքի առաջ է կանգնած, կամ լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ, որ ասեցի փոփոխող իրականության մեջ եւ վերածնել Հայաստանը, գոնե զարկ տա դրան, մեծ չասենք, կամ էլ շարքայ մի վարչապետ լինել, որին հարմար պահին էլի կերասնեն, սա երկրորդը մահվան նման մի բան է։ Այո, պարզ է, որ Կրեմլի համաձայնությունը կա, ինչ Իսրայելում վարչապետներ, որ ներդրում են, նշանակում են, առաջադրում են ամերիկացիների օրհնանքը, չկա, որովհետև դաշնակցի հարց կա այստեղ, հիմա եկել է ավելի լավ չի, որ այդ հարաբերությունները կապերը հիմա դրանք օգտագործվեն Հայաստանի համար, չի լինի, այդ օլիգարխիան էլ ես ասում եմ, չեք ուզում երկիր ունենալ, ինչ եք ուզում, էլի չլինի, սա պատմական շանս է, պատմական շանս է պետություն ունենալու։ Մենք ուզում ենք, ճախճախվում ենք, չէ, քանի միլիոն ենք մնացել այս շրջապատման մեջ, արդյունաբերության ոչնչացում, գիտության եւ այլն, ինչ որ ասեն ենք, օրինակ ես դրա համար չեմ խոսում, ինչ ասեմ, դրա համար կարծում եմ առաջ պետք է գնանք եւ բոլորս է զորավիք պետք է լինենք, իսկ ինքը պետք է, իսկ ովքեր որ ոչիրներով է հարստացել, այո, նրանք ճամփ են պիտի ցույց տալ։ Սասնածռերի ապստամբություն ինչ է ապացուցում, դուք թույլ չեք տալիս, ուրիշներն ավելի տղամարդ են կանեն, այսինքն հիմա թող ինքը լիազորություններ վերցնի, ինչ կա, ինչու նախագահը դեմ պետք է լինի, ինչ է ուզում, ես կարծում եմ հենց այդ ֆիգուրայի ընտրությունը, կարծում եմ, դեմ չլինելու հետ կապ ունի։